Երևան 2012 գրքի համաշխարհային մայրաքաղաք ծրագրի բացման առիթով քաղաքապետանում կազմակերպված ընդունելությանը մասնակցել են Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրենի տեղակալ Կատալին Բոյարդը, 30 երկրների պատվիրակությունների ներկայացուցիչներ, 50 պատվոհյուրեր եւ պաշտոնատար այլանձին։ Ողջունի խոսքում Տարոն Մարգարյանը մասնավորապես նշել է. Արվեստասեր հայ ժողովուրդը ի թիվս մշակութային մի շարք արժեքների աշխարհում հայտնի է նաև իր հնագույն մայրաքաղաքներով ու գրքերով։ Երևանին էլ այսօր տրվում է գրքի համաշխարհային մայրաքաղաքի տիտղոսը։ Շնորհակալություն հայտնելով ՅՈՒՆԵՍԿՕ-ին ընտրության և վստահության համար, ուզում եմ նշել, որ Երևանը հստակ գիտակցում է ստանձնացի կարևորությունը ոչ միայն մեր երկրի, այլև ողջ տարածաշրջանի և միջազգային նշանակության համատեքստում։ Վստահ եմ, որ 2794-ամյա Երևանը ունի այն ներուժը, որով կփորձի համախմբել ամբողջ աշխարհի գրասեր մարդկանց և մասնագետներին։ Իմ կարծիքով սա բացառիկ առիթ է գրքի գրականության միջոցով խթանելու գիտական մշակութային, ինչու՞ չէ նաև քաղաքական, սոցիալ-տնտեսական կյանքի զարգացումը։ Սա նաև հրաշալի առիթ է մշակութային երկխոսության, հետևաբար միմյանց ճանաչելու և մեկը մեկու գնահատելու տեսանկյունից։ Միջոցառումների այն ծրագիրը, որով նախատեսել են կյանքի կոչել առաջիկա մեկ տարվա ընթացքում, բազմաբնույթ են փառատոններ, կոնֆերանսներ, ցուցահանդեսներ և այլը։ Համոզված եմ, որ միջոցառումների բազմազանությունը էապես նպաստելու է տպագրական և հրատարակչական գործի զարգացմանը։ Հարգելի հյուրեր, ուրախ եմ հյուրընկալելու ձեզ և կարծում եմ այս օրերին կվայելեք մեր հիասքանչ քաղաքի գեղեցկությունն ու հմայքը։ Շնորհակալություն։